Զորավար Սեփող Պատմական-հայկական վերլուծական կենտրոնում շարունակում ենք մեր քննարկումների շարքը։ Մեր յուրն է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանը։ Բարおձես։ Բարおձես։ Բար Ներսիսյան, մեր հերթական հանդիպումն է, և այս անգամ կցանկանայ մի փոքր առավել շատ շեշտադրում կատարենք հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերություններին։ Մասնավորապես սկսենք հայ-ադրբեջանական փոխհարաբերություններից, եթե այդ պիսին կարելի է այն وراքել։ Վերջի շրջանում օրինակ մասնավորապես սեպտեմբերի 13-ից հետո վերջին օրերին անդադար տեսնում ենք ադրբեջանական պաշտպանության նախարարության եւ գերատեսչության հայտարությունները համաձայն որի հայկական կողմը խախտում է հրադադարի ռեժիմը մասնավորապես հուսիսարավելյան սահմանում որի արդյունքում լինում են բնականաբար որոշակի միջամտություններ թե սպառազինության թե մարդկային ռեսուրսի տեսանկյունից Ա ինչ է կարծում արդյոք սա որպես այդպեսին նայ վրոշակի հող է նախապատրաստում հետագա նոր ռազմական էսկալացիայի թե ապակայում այսինքն մոտ օրերս սպասվող բանակցությունների համար որոշակի դիվանագիտական ճնշումա Անզապես ես օրինակ շատ ինձ շատ կուրախանայի եթե ասենք դե միուր քարթայի մի ինֆորմացիա որ հայկական կողմը վնասազերծել է վնաս Հայաստանի Հայաստան, Հայաստանի Հանրապետության սառան ապորինի ուրեմն մտ կորցած ադրբեջանական այս կամ այս կողային զորախմբին կամ այս կողային դիվերսիոն խմբին։ Ինչի կուզենայի էլի։ Որովհետև երբ որ երբ որ ուրեմն անընդհատ այն տպավորությունը կա, չէ, եւ միգուցե այո, այդպես էլ է։ Իհարկե այդպես է, որ նրանք են խախտում գրակում ինձ վրա մենք լրեսնում ենք կամ նրանք առաջ հա են գալիս մեր ժողովրդի մեջ վախ ե մտնում պետքա այդ առithով ես նաև գրել եմ որ պետք է շատ հաճախ ոչ թե դնել ինչ-որ հարցեր ու բողոքել այսանել այնանել այլ մյա թակ հարվածը իհարկե եթե քո ուժն ու հնարավորությունը ներում է հիմա իսկ ինչի համար են նրանք այդպես հայտարարում հայտարարում են նրանք հետևալ պատճառով որովհետև մեկ է ինչ է որ լինի դժվար է ապացուցելը եթե չկա միջազգային ասենք դիտորդ, իշխոր դիտորդական խումբ այդ շփան գծում դժվար է ասենք միջազգային ազաներում ապացուցել թե ով է գրակել ճի է ով է գրակել ուրեմն դա կարող է լինել հիմա կոնկրետ միուս հarts ադրմանը ծեր որ Դա ինչ ինչով կարելի է պայմանավորվել։ Դա կարելի է պայմանավորել իմ քորին համոզմամբ վախի նշնչումով, որ եթե դուք մեր պայմանները չընդունեք саморазատման ու саморазացման հետ կապված, որին պետք է հաջորդի պայմանագիրը, խաղաղության, ինչպես ասում են, կամ աշտության պայմանագիրը, ուրեմն ես ինքս կարող եմ կարող եմ, եմ լայնամասշտաբ արդակման դիմել կամ պատերազմ։ Բայց ես այժմ այն կարծիքին եմ, որ դա ունի հոգեբանական նշանակություն, վախ սերմանելու նշանակություն, վախ սերմանելով է տա հիմնա որվում եւ իմ խոհին համոզման մի՝ Ադրբեջանը չի գնա այնպիսի լայնա մասշտաբ պատերազմի, ինչպեսին որ գնաց 2020 թվականը։ Ադրբեջանական կողմը որպես այդտիսին միշտել աչքի է ընկեր իր վայրագություններով, ոչ մարդասիրական գործողություններով, որի վառ եւ հերթական ապացույցներ վերջին երկու օրվա ընթացքում սոցիալական հանձնարարում հայտնված տեսահոլովակները, որտեղ գնդակահարվում են մեր զինվորականները գերեվարված։ կեր, Պարոն Արսիսյան, որն է այս հարցի լուծումը արդյոք արժե մեր շերը փոર્ցնել ընկնելով միջազգային դերները ցույց տալ ապացուցել մեր գերիների հանդեպ կատարված ոչրագործությունները որտեղ շատ դեպքերում արտասահմանում megenabանությունը հետևյալն է եթե ապացուցվի տեսահոլովակի ա, իսկությունը որպես այդտիսին նոր կկատարվեն համարժեք քայլեր եւ արդյունքում ինչեոր դա փաստը հասնում է նրան որ դա ապացուցվում է կամ իրականում շատ դժվար է լինում դա ապացուցելը այդ այրդիականությունը կորցնում է որպես այդտիսին կամ այլևս այդ կարևորություն չի ներկայացնում այս մեկը արտասահմանյան միշակ խաղացողներ եւ ուժերի համար ներգործելու մեր կամ մյուս կողմի վրա։ Այ այնոնցոր ասեմ դուք իմ սրտից հարց տվեցիք էլի, դա իմ համար մեծ ցավ է էլի։ Եվ դա կապ ունի նաեւ նախորդ դարձի հետ, որ ինչպես ասենք, մեր համար հակն այդտեղ որ ադրբեջանական այ, այ, կողմը հարձակվում է մեր վրա, չե։ Հետո երբ որ դիմում ենք միջազգային ատյաններ, նրանք հիմնականում երկու կողմին են մեղադրում են թե պետ է սեպտեմբերի 13-ի այդ էսկալացիայի հետ կապված եղան մարտիկ, եղան տերությունների ռեկովարներ, որոնք ասացին նոր հայտարարեցին, որ նրանք են սկսել նրանց մեղադրեցին, բայց այդ մեղադրանքն են մի քիչ հնարումով դու, դուրս պիտի գա ուրեմն Հայաստանի բուն միջազգային օրենքներով ընդտուված զամաններից Ես արդյոք դա նաև ունի խորքային պատճառ։ Այստեղ մեստերությունների հաղացողները ուրիշ նպատակներ են ունի այդ դրա նոյ этаպնում եւ մեր դարդուցաբով այդքան էլ չեն տարապում։ և, եկրորդ է, եկրորդ է, անձամբ Ես հիմա երկրորդը, երկրորդը։ Այդ անզամպ ես, անզամպ ես։ Միշտ է դառնով գրել։ Այդ միջազգային ազատանները, որոնց առնդատ մենք դիմում ենք, դե եկեք մեր հարցը լուծեք։ Տեսեք, էստեսա հոլովակը մայք ցինեն ես քեյներից բանում եմ անզապես ինքս էլ այդ մասին գրառում գրառում եմ կատարել վերջերս կողմնակիցեմ հետեւյալ սկզբունքի ա կնդական ատամն դատաման ինչքան էլ ինչքան էլ դու լինես յենթարենք հիմա ինչպես ասում են չէ մեր բանակի մեջ կկոտրվել է չգիտեմիջ բայց մեր հայ քաջորտիները հաստատ հաստատ այդ առումով ինչ որ մի վրեժ կլուծեն ինչե դե այդ միջազգային ատյանները, մի է, չգիտեմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ուր ուզում եք դիմի։ Նախ հարցը մտնում է փակ ուղի։ Երկար ցգցկելուց հետո գնաց, չգիտեմ, որոշեցին այսինչ երկրից ուրեմն դուկանել Ադրբեջան։ Հավացի է այդ։ Կա, Փարս չէ դրված։ Նրան, tesək ինչ տեղ ունեցավ, այս վերջի այդ Սարսափելի դեպքը, էլի, որ Մարտ ընկնում է շոկի մեջ, էլ որ այնուամենայնիվ այսինչ ինչ են անում, չէ ասենք էլ հայտարարություններ եղան որ ադրբեջանի կողմներ գունի փաստեր որ հայերն էլ այդպես են վերաբերվել ադրբեջանցի քերիների հետ եւ պետք է այդ հարցը մենք նայենք քննարկենք եթե մենք ենք մենք էլ ենք մեղավոր ուրեմն մենք էլ պատժվում ենք կամ մենք էլ ի՞նչա դա մեզ տալիս ի՞նչա դա մեզ տալիս իշխոր մարտիկ իշխոր անձին այդտեղ նստած դատական վճիրը լույսում ես մի բան գիտեմ արդարությունը սրի ծայրին է իշվոր, մարդիկ, Եվ եթե գո ուժը հիմա չի ել ներում, ասենք դու մտածում ես որ գնաս կրվի ընթարման, կարող է դրանով ինչ-որ մի բան անես, ասենք թե վրես լույսես։ Այ այ օրինակի համար մի դեպք ասեմ, ես կարթացած կնեմ այդ, այդ վերջի ընթարումներից հետո մեր գլխավոր շտաբի պետը այդ ջերմուկի բարձունքներից մեկը գնავած այդրեջանական խմբի հետ կապված ասում եմ երբ լրագրողը հարց տվես թե ինչի՞ չեք վնասազերծում նա ինքը ասեց նրանք ճունեն пастоրերը սնվելու յերա կմնան այտենց ու կթողեն գնան այսինքն ի՞նչ անշարակ, է նշանակում նրանք եկել են մեզ տարած մեզ տարած նստել են այստեղ դու թող ու դու թողնում ես որ նրանք գնան բայց հրամայի թող վերասնեն ի՞նչ արաս բարոյական ինֆորմացիա եւ հիմա նրանք մեզ տարածում են հիմա ըստ ըստ աջակցություն ըստ մեր հայ գերիներին մեր տարածքում մեր սուվերեն տարածքում են, չէ՞, շրջապակել ու գնդակարել։ Հիմա ինչքան էլ ուզում են դատապարտեն, ինչքան էլ ցավ են, չգիտեմ մարդիկ, եւ այն եւ այլն, լավ, դրանից մեզ ի՞նչ օգուտ։ Թե՞ կուս այդ դրանով մենք մեր wark-ը կծում ենք։ Օրինակ ես որպես հայ մարդ ինձ վաթեմ զգում, որ այդ քիչ-ի քարխավիճակով հանդես են գալիս դրսում էլի։ Լավ, հիմա հասկացանք։ Պարտվել են պատերազմում, թեպետ է պարտությունն էլ ինչ-որ տեղ հարաբերական, այ հիմա կապիտուլացիա բառը շատ են ասում, կապիտուլյант եւ այլն։ Համենայնդ դեպս ինչ-որ մի բան ողելենք, ճիշտ է ռուսները մեջ ամբտեցին, կողնացրեցին, այդ արեմուտը ոչ մի, արեմ մի բան չարիզ բացի ելի հայտարարություններից չէ, բայց մենք այստեղ չպետք է մոռանանք, որ դա մենակ ռուսների շնորհքը չէ։ Եթե հայք հաջորդները, հայ երդասարդները ամփորձ, այն էլ ամփորձ չէ մեծ մասամբ, որոնց շատ հաճախ ըստ փաստերի եմ ասում։ Ես ոչ մեկի դատավոր չեմ, որոնց շատաճան հրաամարատարները թողել անտեր փախինեն, բայց չէ որ նրան, նրանք են նրանք են նպաստեցին, չէ՞, որ նրանց ծրագիրը ճիրակրածավ, թե՞ չէ կարող է նրանք մի կայծակնային իրենց plանի ծրագիրը իրականացնեին եւ gain արդեն անմիջապես գրավեին ամբողջ Արցախը, Արցախի արձախ հարաբեությունը, չէ՞, որը հա, որը խոճապի մեջ էր։ Ուրեմն պետք է այդ այդպես արել։ Իսկ եթե, ասենք թե մեր ուժը չի պատում, Գորե, ինչպես ես գրել եմ մի առիթով, այդ առիթով գրել եմ, գորե հողորտան, ինչ ունեն գործնելու, ինչ որ կա կա, իրականությունը կա, գորե հողորտան, ասի դուք տեսնեք, սա դուք չեք մարսի, այդպես իմ կարծիքով, այդպես մեզ ավելի շատ քարգեն, քան թե անընդհատ բողոքենք այստեղ, այ տեսեք ինչ արեցին, ինչ հանդիպումներ որ լինումա, միայն բողոքներ են Ադրբեջանից, բողոքներ, բողոքներ, բողոքներ։ Լավ։ Եթե տեսնում եք նրանք հակառակն են ասում։ Էս էս քրիվը որ է տանում, էս բառավեճը որ է տանում, էս ոչ մի տեղ վերելուա 0 արժույք։ Ես մի բան գիտեմ։ Ինչպես Գիչարաջ ասացի, Ա կննդական, ատամնն դատավան։ Ոնց որ ասում, եթե կոչված ես մեռնելու, եթե կոչված ես քու ունեցածը կորցնելու, արժանապատիվ ճեով կորցրու։ Վերջի շրջանում ադրբեջանական սոցիալական ծառայություն տարածվում են բազմապիսի ինչպես հոլովակներ ինչպես նկարներ, օրինակ հարսանեկներից, որտեղ որ հարսը որպես այդպեսին հարսանեկի ժամանակ կրում է զինվորական համազգեստ։ Այսինքն հարսի զգեստը որպես այդպեսին զինվորական է։ Տեսնում ենք տարբեր հոլովակներ, որտեղ մանկապարտեզից սկսած նոր դպրոցական երեխաները կանգնում են մեծ շարքով եւ հայատյացության կոչեր անում։ Այսինքն այստեղ կա հաստակ պետական քաղաքականություն, ըndեմ հայերի, ըndեմ հայաստանի, հակահայական եւ այլն։ Եվ դրա հակապատկերը ինչ ունենք այստեղ։ Այստեղ հիմնականում խոսում են քաղաղության պայմանագրի, խոսում են Ադրբեջանցիների ադրբեջանական կողմի, ինչպես նաև տարածաշրջանում ի վերջո քաղաղություն հաստատելու գործընթացի մասի։ Բնականաբար քաղաղությունը ցանկանում են բոլոր ազգերը, և հատկապես հասարակությունը եւ ժողովուրդը, սակայն արդյոք պահնա՞ հիմա։ Այն դեպքում երբ որ մենք ունենանք, ինչպես շատերին է հայտնի, իհարկե նաև դες Գաղության հաստատման երկու մոդել, որոնց մասինս խոսենք քիչ ուշ, քնն្រթում էս mfracնաբանության ծեր դիտարկումներն արեք։ Մի բան ակնհայտ է, որ այնտեղ իրոք հակահայկական քարոշությունը մղվում է, հակահայկական քարոշությունը եղել է նախկինում էլ ղորթային միության գույցյան շրջանում մի քիչ խողարկված, խողված։ Հիմա այս վերջին շրջանում անդդատ, դա նրանք միգուցե իրենց տեսանկյունից նրանք ճիշտ են անում որովհետեւ դումենք խնդիր սրանք մեր պատմական տարածքներն են, չգիտեմ ի՞նչ, միգուցե եւ աճած, ես չգիտեմ կարող է եւ արտադրվում է, բայց ամենայն դեպս դա պետական քաղաքականություն է, ամենայն դեպս դրանից ռազմի հոտ է փչում, որ մենք հենց հܠܐ խնդիր ունենք լուծելու հայերի հետ։ Այս ամբողջ հաստացի հետնախորքի վրա մեր որպես քաղաղության ղավնի հանդես գալը այս ծևով ինձ համար էլ ընդունելի չի։ Հայ մեր հարևանների հետ նորմալ հարաբերությունների քննին ես միշտ կարևորել եմ բայց խաղաղության պետք է գնալ արժանապատիվ ճեվով եւ ոչ թե ասենք անընդհատ դեսեք այ այն օրինակ որ մեր խոսեցինք գերիների մասին չէ վրեժխնդրության պակասի մասին որ չկա ուրեմն դա դաինչը նշանակում այսինքն հակարակ կողմը չնաոք կուղում եմ մտածում եմ որ մենք շատ վախեցած ենք որ իրենք ինչ ուզեն մենք կհամաձայնվենք դրա համար էլ նրանք անթադ նորանոր պահանջներ են տնում անթադ նորանոր պահանջներ են տնում եւ երբ որ նրանք տնում են այդ պահանջները գո արխիվ եւ դու ասում ես խաղաղություն խաղաղություն պետք ա հայտարար է հայտարարել իմ կարծիքով պետք հայտարար է հայտարարել այսպես ա, այսպես խաղաղություն չի լինի ոչ Ես համաձայն չեմ։ Էլի կանկետեր, որ համաձայն են, բանակցում են այդ կետերի շուրջը, հավանաբար դերպես նրանք ինչ-որ ներկայացրել են, այո, օրինակ թե հայկական ժամանակը տպեց, որի պատասխանով հայապարի մոտ հանդիպումն է այդ հartsով, թե ի՞նչ կետեր են դնում ադրբեջանցիները, չէ՞։ Հիմա նրանք փաստորեն դնում են այնպիսի կետեր, այնպիսի հիմնավորումներով, որը որը նրանավոր չի ոնցորթե մե, մենք որ վախեցած ենք այսպես ասած նրանք ինչ ուզենան գլխից դուս մեզ պիտի պարտադրեն եսեք իրենք գրակում են իրենք մեզ վախեցնում են իրենք առաջ են գալիս համենայն դեպքում մերոնք մեր, մեր հաղորդագրությունը պաշտպանության նախարարության հաղորդագրությունը որ ասեմ ուրիշ հաղորդագրությունների մի հավատացեք մենք զսպեցինք նրանց գրակը լրացված ինչպես 3 եւ այլն եւ հետո իհարկե կլինի պետք է պետք է ես ասում եմ բազմիցս ասել եմ պետք է գրակել ինչ կարել վիճակն որ էլ ասացի պետք է խփել այդ բարակային պետք է խփել զսպել եթե չնրանք antad կգրակեն նրանք antad կգրակեն այս դեպքում մենք չենք հասնի խաղաղության պայմանագրի այս դեպքում հավատական պայմանագիրը կլինի կապիտուլացիա այ այ նախագահացած առաջնախագահ հարցազրույցի ժամանակ օկտագորցեց այդ կապիտուլացիա բառը չգիտեմ ինչպես ստացվեց ինչ է դա նկատի ուներ կապիտուլացիա ու դա ընկավ չէ մեր ժողովուրդը աստված տվել ամեն մեկը մեկ վերակենո մի բան անպայման պետք է հասի ու մյուսի հակառակ եւ այլ եւ այլ ասեն կապիտուլացիա կարող են նել կապիտուլացիա եւ կարող են նել անվերապա կապիտուլացիա։ Ինչ անշանակում կապիտուլացիա՝ ազնատվություն։ Ազնատվություն։ Այս պարագայում եղել է ինչ-որ կապիտուլացիա, ինչ-որ հողեր տվել են, բայց անվերապա կապիտուլացիա չի եղել։ Հիմա նրանք միգուցե ճկտում են անվերապա կապիտուլացիա, իրենց խարոզը գնում է այդ ուղությամբ։ Այդ տեսանկյունից մենք նրանց զիջում ենք։ Մենք antha տասում ենք եւ մենք ի՞նչ ենք անում։ Մենք ու ուրեմն մի խոսք կա, չէ՞, ասում է, 2q-ի, 2q-ի մի ասում են ճիշտ ճանապարհը ուղիղ գծն է։ Եթե դու մի մի երրորդին տնում ես միշտոր, նրան մի բան ես ասում, որ դան են լյուսին, այս երրորդը հաստատ մի բան կարող է խառնի։ Չէ, կարող է խառնել։ Այդ քոսիկեն քոս։ Նրանց այդ աննթատ բողոքներ, աննթատ տեսեք ի՞նչ են անում։ Բայց մենք այդ ժողովուրդն ենք եղել։ Մենք այդ ժողովուրդն ենք եղել։ Անընդհատ մենք, տեսեք, ինչ սխալներ ենք մենք դուլ տարած։ Անընդհատ ներքին դավաճաններ ենք որոնում։ Արտաքին ճնամուծություն շատ մենք մեզ է։ Ուրեմն արտաքին ճնամուծ, տրամադրվելու քարոզից այ ծեր ասացի հակառակ։ Փոխանակ մենք էլ այդպես քարոզ անենք, պատրաստվենք, ամեն ինչ անենք, ինչ որ հնարավոր է։ Շատ բաներ հնարավոր է։ Ես չեմ ասում, ինչ որ բաներ չենանում,անում են, դա կախնի կա։ Թող դիպած այդվի բայց բայց լինի եթե ինչ որ մի բան լինում է մենք արդյունքը կիմանանք մենք արդյունքը կիմանանք բայց մենք մեկ ինքնելս այդ առումով նրան զիջում են ամեն դեպքում դասական քաղաքագիտությունը այ ադրբեջանական եւ լեռնային Ղարաբաղ-ադրբեջան կոնֆլիկտը որովպես այդպեսին մեկնաբանում են էթնոքաղաքական կոնֆլիկտ բնականաբար դուք դա լավ գիտեք այս քետնո քաղաքական կոնֆլիկտները ամեն դեպքում մեծամասամբ ինչպես պատնություն են ցույց տալիս, լուծվում են որևէ կողմի բացարձակ ոչնչացմամբ կամ ինչպես <coughs> դուք նո մեկնաբանեցի կամ վերապահ կապ կապիտուլացայով, որից հետո parzapas այդ կողմը որևէ կեր քննարավորություն չի ունենում հետագայում արժանի հակարվաստալու։ Ես իսկսի հարց առաջացավ մամուլի հերապարակումը, մենք ունենք փաստացիորեն, եթե այն այդ նաև ուսումնասիրենք ինֆորմացիոն հովսքը այս բանին հարցի քարքավորման երկու մոդել։ Խոսքը գնում է Արավմատյան եւ ռուսական տարբերակի մասին։ Արավմատյան կողմը ըստ նամոմոլիտի գործությունների խոսում է տարածաշրջանում խաղացեն հաստատման Լեռնային Ղարաբաղի արկավիճակի լույսման, որը մեծամասամբ կապում են Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման մասին եւ իհարկե նաեւ ադրբեջանական զինված խմբերի այդ հերոսական համի վերադարձը դեպի ելման դիրքեր խոսքը 2020 թվականի նոեմբերի 9-ի հաստատի գտնված սահմանների մասին է։ Ինչի ասեմ ռուսական կողմը մեկնաբանություններ կան, որ պետք է իհարկե կրկին կնքվի խաղաղության պայմանագիր, սակայն Արցախի հարցը արկախվի ժամանակավորապես եւ թողնեն հետագա ծերուններին։ Որն է ձեր կարծիքը, որն է ձեր դիտարկումը, որն է դիտարկում, լավագույն լուծումը։ Տեսեք, նա սկզբից գանկ միշակ հարցադրումներ ալած։ Կառաջինը այս կապիտուլացիայի հետ կապված։ Հիմա հիմա խնդիրը որ լուծվի մեր ու Ադրբեջանի հետ ինչ որ տարբերակով։ Ասենք Ձեր ասած Արեմուտքի ծրագրով, թե բանի ռուսական ծրագրով, որը իհարկե հենա վերշնական կետերով հստակ չի։ Հաշտության պայմանագրի կետերը հենա չկա մշակված չի տա պտտինի ծամարազատումից հետո հիմա այդ ծամարազատումը ծամարազատումը կլինի միայն փող զիճման հետեւակում այսինքն այստեղ, այստեղ, այստեղ հիմա Արցախի մեծ մասի գործնելուց հետո խնդիրը չի վերաբերվում արդեն կապիտուլացիային խնդիրը վերաբերվում է փող զիճմանը հիմա մենք ի՞նչ ենք տալու ի՞նչ ենք ստանալու այդ հարցն է քննարկում չէ հիմա այն կողմից սպառնում են այն կողմից սպառնում են ադրե հակառակ կողմից սփռնում են որ եթե այսպես չէ մենք շարունակելու ենք սա մեր հողն է ամբողջը մեր հողերն են Երևանով մյուսով մյուսով չէ ի՞նչ բողոքի չման գնալու համար դու պիտի դու ունենաս նայ վոդիկունքին ի՞նչ ուժ բանակ դաշնակից այս առումով մեր վիճակը այդքան مخիտարական չի հիմա ասում եք արեմուտքի չէ ծրագիրը արեմ այո ճիշտ այ, այ, արեմ է արեմուտքը միշտ էլ ընդունել է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Իมายս, օրինակ, չեմ պատկերացնում, որ Արևմուտքի, ասենք, եվրոմյության Շարլ Միշելի արչեվկա դրված մի թուղթ կետերով, որի շուրջը ասենք, մեր եւ Ադրբեջանի ղեկավարությունը բանակցում է։ Նրանք ինչ-որ բաներ քննարկում են։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի հարցին, դե հարցը ես այդ հարցին էլի բազմիցս անդրադարձել եմ, այդ Արցախի խնդիրը նրանց այդքան էլ չի հետաքրքրում։ Արցախի խնդիրը Ռուսաստանի Հուսաստ, Ռուսաստանի քաղաքական հետաքգրությունների մեջ է, ինչպես որ այս հարավային Կովկասի ամբողջ խնդիրը։ Հիմա մոլորը ինչ են խոսում։ Շատերը, արեմտամետները, այդ 5-րդ շարասյունը, որի մասին խոսել ենք, տարբեր արդիտներով նրանք ականտա ի՞նչ կարող զարշավեն տալ որ հիմա ռուսաստանը կպարտվի, ուկրաինայում կպարտվի ռուսաստանը, չգիտեմ ինչ կլինի եւ այստեղ էլ իրանք այդ հարցը կլուծեն։ Այս ռուս-ռուս-ուկրաինական այս հակամարտության երկարացումը ինչ որ ռոմանտիկ մտքերը առաջ բերում ոմանց մոտ, նաեւ արևմտամետների մոտ, որ շուտով ռուսաստանը, ռուսները կպարտվեն եւ արևմուտքը այդ հարցը կլուծի։ Passions, ես ես հավատացնում եմ, եթե ռուսները պարտվեն, իհարկե դա աննար բան է որ ռուսները պարտվեն։ Դա երբեք հնարավոր բան չի։ Որ ռուսները պարտվեն, ընդ հակառակը ռուսները հարցերն արդեն լուծում են, ես չորս ժաները արդեն միավորեցին, դա այլ հարց է։ Հիմա եթե ռուսները պարտվեն, հաստատ արեմուտքի վերած տարբերակը Արցախի քնձի լուսման եւ Հայաստանի саморазատման այդ կապված չի տարբերվելու ընդ առմամբ ռուսական տարբերակից ինչը օրինակ նրանք պետք է որինակ, տան մեզ պետք է արցախի խնդրի արցախը առանձնացնեն, বেরեն խաղաղապահները, ասենք թե ռուսական խաղաղապահները գնացին, բերեցին, ասենք Մակի գապույտ բերե տարօրինակ։ Ինչը պետք է փոխվի։ Այս ժողովրդի վիճակը անորոշ է, եւ ես գիտում եմ, որ ոչ մեկը չունի դրա լուծումը։ Հիմա այստեղ որ ինչպես գիճառաջ ասացինք, այդ հինգը առաջարկները, որ տպել էին Ադրբեջանի կողմի, չէ՞ այսինքն ադրբեջանը պահանջում է հայկական կողմից, որ ճարաչի Արցախը, չէ, այնտեղ գետքար ադրբեջանի մաս։ Հիմա փաստորեն, բայց այն տպավորությունը կա, որ եւ փաստվացիել այդպես է, որ ադրբեջանը շատ բան կարող ասել։ Հայկական կողմը փաստորեն Արցախի քտրի շուրջը ուրեմն կակ կան լուսման հստակ ծրագիր ճունի արցախի արձով հիմա ճունի ես 44 օրյայից հետո հիմա ፓստորեն արցախի արցախին ճիշտ է տարբեր ֆինանսական տարբեր առողջ ոչ չէ օժանդակությունները մեր երկիրը ծույց տալիս, բայց նրանք պահանջում են այդ նոեմբերի 9-ի հայտարարության համաձայն համաձայնագիրը որ մեր զորավարումները զինված այնտեղից հետ գա, չէ? Եվ ամ մեր կողմը դր... մեր կողմը հիմա ինչ է, չի կարող էդ հարցը լուծել հոգուտ մեզ։ Ուրիշ բառունես, ուրուշ ուրուլես բանա դնա նորից հետ գրավի։ Բայց դա էդ հարցը հիմա դուրս է գալիս եւ մեր իշխանությունների արդյունքը քաղաքական ուրեմն ծրագրերում հիմա դա չկա։ Նրանք են մեզ պարտադրում, որ մենք ճառաչենք որպես հետո հետո աշխարհն ներկայացնեն, թե տեսեք, ճառաճում են։ Իհարկե, աշխարհն էլ կուրախանա, այլ չեմ ասում Ադրբեջանը նույնպես, բացի երևի Իրանից, էս բaragան, էլի։ Հիմա դրա համար эս խնդիրը ես էլ եմ ասել, այսպես կմնա անկախ այդ ծրագիրներից տարբերա, ինչպես ասեցիք, արևմուտքի եւ նայ Ադրբեջանի դրան շուրջը շատ կմտմտան։ Եվ նրանք այստեղ կոնկրետ որևէ հարց չեն դուցի անկանջամարակ քանի դեռ Ուկրաինական հակամարտությունը, որը կարող է վերածվել պատերազմի, չի ավարտվել։ Նրանք կսպասեն, նրանք առանց Ռուսաստանի չեն կարող այստեղ ոչ մի բան անել, եւ հիմա ինչքան էլ կարող աշխավ է, է գննու որ Ռուսաստանը կպարտվի, կպարտվի, նրանք չեն միջամտի, ինչպես ասենք 1920 թվականին նույն բանը կրկնվեց, չէ՞, ասենք օրինակ Ուդրո Վիլսոնը անտատ ես փաստեր ունեմ չգիտեմ որ ինչ առիթով էլի այսինքն խոսել եմ ասենք วิลสันը նախագահություն ունի Հարդինգի հետ որ գրում է որ ես չեմ կարող այստեղ որևէ քննդրի լույսել որ որովհետեւ ես էլ չգիտեմ Ռուսաստանում ով կարդ ինչ վիճ է սա ինչ վերաբերմու Ռուսաստանը կուննա որ սա իր ազդեցության ոլորտն է ռուսները այստեղից ապրել են ուրեմն տեղատվության շրջան ի տարբերություն 1917 թվականի հեղափոխության հետո հետևաստեղածությունների այս տեղատվությունը լրիվ չի եղել այստեղ մնացել է ռուսական 102-րդ բազան։ Հիմա չի ավարտվել, նոր խաղապարներ կան եւ ռուսաստան ուժերը այդքան չեն ցուլացել, որ մի 1600, 2000 խաղապար այստեղի տանեն եւ ռուսները չեն ուզում։ Ուրեմն, այս տեսանկյունից, որ քննքին մտենում ենք, մենք հիմա կարող ենք մի հատ արձուցել ասենք որին աշխարը կողմ է որ մենք Ադրբեջանի հետ, հետ հասնենք ինչ-որ համաձայնության համառազատման հարցով բայց այս առումով այնպես քիչ առաջ ասացիք նրանք անընդհատ մեզ վախեցնում են մենք էլ ոնց որ իրոք մենք ցույց ենք տալիս վախեցած թիմ ու մենք աշխարին որը ի՞նչ ասած պատճառներով շատ անորոշության ավելի գլոբալ խնդիրների պատճառով չի կարող այստեղ խնդիր լուծել միայն հայտարարություններ հիմա կարող ինձ ասել որ հայտարարությանն է Ադրբեջանը հետևել։ Որ հայտարարություն։ Որ հայտարարությունն է անել։ Ան ընդդի պահանջում են, Մակրոնն է պահանջում, գիտեմ։ Չնոյնիսկ այ այս խոսքած բորի են որը։ Հա, ոչ մի ոչ մի բանի տեղը նա չի տնում։ Ինչի, որովհետև շատ լավ գիտի, որ որևէ մեկը կոնկրետ չի գա, չի կարող գա եւ իրեն սպառնալ։ Շատ կարող է լասենք երազներ տեսնել, շատ լավ կլինի, ես ու դուք էլ ուրախ կլինենք, որ ինչ որ այստեղ գան, ինչ որ ուժեր օկնեն։ Որպես այդպես սիպան չլինի։ Նրանց կռիվը ռուսների հետ է արդա, դա կև առաջ։ Հա։ Իսկ ռուսներին, ռուսների, ռուսների պատվելու դեպքում նրանք ինչպես 18-20 թվերին, ինեն այստեղ հաստատ մեր կողմը չլինի, իսկ նրանք գնում են ուժերի կողմը։ Եթե դու քեզ արես բանից ներքաշում, ուրեմն գումի հարցադրմանը նրանք ընդհաս կեն տալիս։ Բայց եթե դու անընդհատ գնում աղերսում, աղերսում ես, ոնց որ մարդը, ասենք փողոցով դու գնում ես, Տեսնում եք աննդադմ միмар դուսա գալիս ողորմությունա ցեզանից ու ու մի քիչ վիրավորականն նույնիսկ կամ մատենք, բայց այդ վիճակում ենք։ Հիմա ով ու, ինչ ուզում է, թող մտածի։ Եվ թող ոչ ու մեկը մեզ հայրենասիրության ու արժանապատվության դասեր չտա։ Հենց արժանապատվությունն է մեր մեջ խոսում, որ հիմա մենք այդ հարցի զրուցում ենք՝ հայ արժանապատվությունն է։ Հիմա դուք գնում եք անդադմ ազնվորությունը зерկը մեկնում է ու ցեզանից ողորմությունը դե ուզում։ Մի օր տվեցիք, երկրորդ օր եք տվեցիք, երրորդ, չորրորդ օրը կար գներեք, ասի գնա կրակնեմ անgek քո ծերքը։ Դու պետք է ես ինչ որ մի բան ներկայացնես։ Մի ուշ պետք է ես ներկայացես, ոչ թե անընդհատ վեր կենաս ու խնդրես, խնդրես, կը տեսնում եմ այդ բևերի մասին միշտ մորանում եմ անցած անգամ էլ դա այդ դրա անունը է լրիվ։ Ինչ ո՞նց է գոչվում։ Ազգային ժողով։ Ազգային ժողովրդավարական բևերը։ Ինչու՞մ չեմի շուտ զորա վարույթներն անում, ասում են՝ մենք պետք է գնանք Ղարաբաղ կռվենք։ Հիմա ամերիկացիները այդտեղ զորք գիչածնեն, չգիտեմ ինչ կանեն։ Այ թե թողի, բան չի չենի չաստ։ Ու խոսելով չի լավ, երիք է։ երիքը չի կարելի։ Դրա համար մենք ինչ պետք է անենք։ Մենք նախ եւ առաջ պետք է մեր ուժերին ապավինենք։ Ես տարբեր արհեստներով գրել եմ, այո, լեմ գտնում հարևաների հետ հարաբերությունները, հարևան Թուրքիայի։ տարբեր արհեստներով, տարբեր լեզուներով պետք է, բայց դիմանաս ինչ ես տարիս, ինչ ես վերցնում։ Այ օրինակի համար эту бани մեջ այդ հինգ փահանջները որ կա, մերը չգիտեմ մերոնք ինչ են ներկայացրել, չէ? Ասենք այնտեղ կա այդ ինչպես ճարած ասացինք, այդ քարտեզները, քարտեզները, որ իբրև դրանք ուզում են այդ ծամարազատումը կատարել 15-20 տվերի քարտեզները, այն մեռան քարտեզի մեջ մերելով, այն սովետական քարտեզը, չգիտեմ, ի՞նչ քարտեզ, ի՞նչ քարտեզ։ Ինչքան ես այդ շրջանը ուսումնասիրել եմ, դուք էլ գիտեք, ես այդ շրջանը նի վերաբերյալ ի՞նչ կան հետազոտութներ գրքեր ունեմ գրած։ Հիմա եթե պահանջ քարդեզ, ուր, այդ պահանջում եք այդ թվերի քարտեզը, ուր է այդ քարտեզը չկա, որիներ հաստատ մեջ կբերեին։ Երկրորդ՝ կա կա պայմանագիր։ 1920 թվականի օգոստոսի 10-ի Թիֆլիզի հավատայնագիրը մեր կողմից Ջամալյանի, ռուսաստանի կողմից Леգրանի միջև կնքված, որով ռուս, ռուսները ռազմակալում էին Զանգեզուրը, Նախիջևանը եւ Ղարաբալը։ Իսկ հայտարարում էին վիճելի։ Իսկ հակառակը մինչև այդ Զանգեզուրը հայկական տարածք էր, Նախիջևանն էլ էր հայկական տարածք, որովհետև այդ ընթացքում երբ որոբեն Տերմինասյանը պաշտպանության նախարարն էր, մեր զորքերը դուրս եկան դեպի Նախիջևան եւ հասան մինչև գայլի դrunk։ Ճիշտ է եղել է բառ որ ասենք անգլիացիներ այ անգլիացիները խոսրովբեկ սուլտանովին դրեցին նա անկապետ, բայց այերը չեն անդուրժել։ Իսկ Արցախը դեֆակտո եղել է անկախ։ Հիմա իսկ 1920 թվականի դեկտեմբերի 2-ի Հայաստանի Խորհրդային աշնան համաձայնագրով, որիտակ ստորագրել է դրոն, որի միջազգային նախկելոք հոշ մի խելոկ, ռազմական, այլև քաղաքական գործիչներից է, նա կրាប់ակերպ Հայաստանի Խորհրդային աշնանապետության մեջ մտնում էր Երևանի նահանգը, իսկ այդ Երևանի նահանգի գավառներից նախի է Նախիջևանը։ Այսինքն փաստ ունենք, դրա համար պետք է պահել այդ բանակցությունների ընթացքում, որ ցամար ազատման բանակցություններ են վարում, պետք է պահել փորձագետների մի խումբ, որը չեմ կարծում որ կա, բանի, պատմաբանների, քարտեզագետների մի խումբ, որը նստած առանձին աշխատի եւ անմիջապես նա բա քննից դրանց կողմից արձարծելու դեպքում բերի դնի փաստը այտես նայ տեսա է իրականություն հիմա նախիջևանն էլ դուք մեզ տվի հա հիմա ի՞նչ անեն գլավ ապարտվել են ովհրա պետք է այդքան խեղճանանք շատ շնորհակալ եմ հովանդակալից հartsazrutyi համար պարոն մերսիսյան խնդրեմ սա գիտեք մի բան ասեմ ձեզ սրանք այնքան տարօրինակ թեմաներ են որ անթադ ուզում ես այդ հարցի շուրջը զրուցես ուրիշքա խոսում ես էլի թումա թե մի բան մնաց պակաս ես թումա այդ Ֆուտբոլ کاس մնաց մեր հետագա հանդիպումները արդեն կնմանան քնարկելու։ Զորավարսեփո պատմական վելոցական կենտրոնում հյուրընկալել են պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսեսյանին։ Կհանդիպենք